Սեր Սարգսյանն այն խորամանկ աղվեսներից է, որ շատ լավ գիտակցում է իր արածները։ Գիտի Հայաստանի ժողովրդի վերաբերմունքն իր նկատմամբ ինչպիսին է։ Գիտի, որ հետ դարձի ճանապարհ չկա, բայց ասուլիս էր հրավիրել ինքնապաշտպանական նպատակներով։ Առաջին լրատվականի հետ զրույցում ասաց հակ անդամ Վարդան Մալխասյանը, անդրադառնալով Սեր Սարգսյանի վերջին ասուլիսին։ Մալխասյանի խոսքով Սեր Սարգսյանը նորից ասպարեզը եկել ոչ թե իշխանություն վերցնելու նպատակով, այլ իր և Քոչարյանի բանդիտական ռեժիմի մնացորդները, որոնց ընդունված է անվանել 5-րդ շարասյուն, Սեր Սարգսյանին տեղեկություններ են փոխանցել, որ օղակը սեղմվում է իր շուրջը, և նա անհանգստացած ինքնապաշտպանական քայլեր է ձեռնարկում։ Եվ այո, այդ օղակը պետք է այնքան սեղմվի, Սերժին պետք է դատեմ ոչ թե մի քանի լիտր դիզ վառելիքի գործով, այլ ավելի ծանր մեղադրանքներ պետք է նրան առաջադրեն, ասաց Մալխասյանն, ավելացնելով, որ այդ մեղադրանքները կարող են առաջադրվել, ինչպես ապրիլյան դեպքերը քննող ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի զեկույցի շրջանակներում, այնպես էլ այլ գործերով։ Եթե Նիկոլ Փաշինյանի կառավարությունը չհաջողվի Սեր Սարգսյանին դատել դավաճանության հոդվածով, ապա Նիկոլից հետո եկողները դա անելու են։ Եվ Սեր Սարգսյանը, և Ռոբերտ Քոչարյանը պետք է դատվեն դավաճանության հոդվածով։ Փաստերը ծովի նման կան, թող չասեն ապացույց չկա։ Միայն եթե համվի և պարզվի, թե Սեր Սարգսյանը արտերկրում, կազինոներում քանի միլիարդ դոլար փող է մսխել, դա բավարար է նրան դատելու համար։ Բայց այդ փողերը նրան որտեղից, իսկ այդ փողերը պետության փողերն էին, այդ ռեժիմի ներկայացուցիչները, Սերժը, Մուկը, համահայկական հիմնադրամի նախկին նախագահ Արա Վարդանյանը, ուրիշները, նրանք համաշխարային մակարդակի գումարբազներ էին։ Միայն ցանկություն լինի, հատուկ ծառայությունները կարող են մի քանի րոպեում պարզել, թե նրանք պետության փողերն ինչպես են մսխել կազինոներում։ Սեր Սարգսյանը դավաճանություն է արել նաև ապրիլյան դեպքերի ժամանակ։ Փաստը մնում է փաստ, որ օգնություն չի գնացել դիրքերում մեր զինվորներին, բադա դավաճանություն չի, ընդգծեց Մալխասյանը, կրկնելով, որ եթե այս իշխանության ժամանակ այդ ամենը չբացահայտվի և նրանք պատասխանատվության չենթարկվեն, դա կլինի հաջորդ իշխանության ժամանակ։ Նիկոլը չստեղծեց իրավական ազգային անվտանգության այնպիսի ուժեղ խորքային համակարգ, որ այդ սրիկաների սաղ արածները հանեինք ջրի երես։ Բայց ես վստահ եմ, որ մի օր օղակը նրանց շուրջն ավելի է սեղմվելու և ամեն ինչ դուրս է գալու ջրի երես։ Իրենք էլ զգալով այդ վտանգը նախահարցակ են լինում, ասուլիս են տալիս, ուրիշներն իրենց քաղ բանտարկյալ են հայտարարում։ Սերժը հայտարարում էր, որ կխոսի միայն արտակարգ դրությունից հետո, բայց նա իր խոսքը չպահեց, որովհետև 5-րդ շարասյան ներկայացուցիչները նրան հասցրին, որ եթե սպասի արտակարգ դրության ավարտին, ապա քննիչ հանձնաժողովի զեկույցի հրապարակումից հետո իր վզից կկախեն դավաճանի պիտակը։ Դրա համար էլ նախ իր փեսան, հետո ինքը, հետո փեսայի փալաս փուլուսներն անցան նախահարցակման։ Սա է ամբողջ եղելությունը և կատարվողի իմաստը, եզրափակեց Վարդան Մալխասյանը։ Նյութի աղբյուր, առաջին AM։ Ամբողջ ողբերգությունն այն է, որ Սեր Սարգսյանի ռազմաքաղաքական ռազմավարություն կոչվածը հենվել է երրորդ երկրի զսպման հաշվարկի վրա։ Նա նույն կերպ ոչ թե իր վարած քաղաքականության մեջ է տեսնում ապրիլյան պատերազմի արատները, իսկ դրանք նաև հետևանք էին, որ Երևանի քաղաքականությունը ձախողվեց, ինչը բերեց պատերազմի։ Սեր Սարգսյանը չի խոստովանելու, որ ձախողվել է։ Ես ավելի հակված եմ այն տարբերակին, որ ինքը Ադրբեջանի գրաված տարածքները հետ չի բերել, որպեսզի չզայրացնի Ռուսաստանին։ Այդ երկիրը հանդես էր գալիս որպես խաղաղարար կողմ և ասում էր, «Վերջ, կրակը դադարեցնում ենք»։ Ինքը ինչպես ռուսական զսպմանն էր ապավինել և չէր պատկերացնում, որ Ադրբեջանը կարող է հարձակվել Արցախի վրա, նույն ձև ինքը չցանկացավ զայրացնել զինադադար միջնորդած ռուսներին։
Սրա վկայությունն է նաև այն, որ կարծեմ ապրիլի 4-ի երեկոյան էր, երբ Սերժ Սարգսյանը հրավիրեց ԵԱՀԿ անդամ երկրների դեսպաններին և ես բառացի եմ բերում իր խոսքերը, որ մի քանի ժամում շփման գիծը նախկին տեսքով կվերականգնվի։ Հարց է ցակում. Ինչու ամսի 4-ին Սերժ Սարգսյանն իլուր բոլոր դեսպանների հայտարարեց, որ շփման գիծը վերականգնվելու է, սակայն ամսի 5-ին որոշում էր դիրքերը հետ չբերել և դրա պատճառը պայմանավորված է նրանով, որ դա բերելու է հավելյալ մարդկային կորուստ։ Ինչ փոխվեց։ Միթե Սերժ Սարգսյանը մեկ օր առաջ չգիտեր, որ դիրքերի հետ նվաճումը զոհեր է բերելու։ Սերժ Սարգսյանի իշխանության ներկայացուցիչները պնդում են, որ հետախուզական տվյալներ Ադրբեջանի հարձակման մասին չի ունեցել։ Վարչապետ Փաշինյանը սակայն ասել է, մեկ ամիս շարունակ առաջնագծում զին տեխնիկա է կուտակվել և դա իմացել է հայկական բանակը, հետախուզական տվյալների բացակայության մասին խոսք չկա։ Ինչի մասին է խոսում այսպիսի հակասությունը։ Չլինելով քննիչ հանձնաժողովի անդամ և չունենալով բավարար տեղեկություններ, անկեղծ ասած ազնիվ չեմ համարի ես որևէ բան ասել։ Դրանց ես կավելացնեմ այն, որ եթե մի կողմից Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ իր կարդացած գաղտնի զեկույցներում չի եղել տվյալի բացակայություն պատերազմի մասին, սրան էլ ես հավելում եմ այն, որ Անդրանիկ Քոչարյանն ասաց, տևական ժամանակ հայկական զինված ուժերը սպասել է հրամանի։ Ինձ համար այդ հարցերին գումարվում է ևս մեկը. Արտակ Զաքարյանը որպես նախկին փոխնախարար և Սերժ Սարգսյանը պետք է բացատրեն, ինչու առանց հայտարարելու պատճառների մասին պաշտոնանք արվեցին Պաշտպանության նախարարության հենց այն բարձրաստիճան պաշտոնյաները, որոնցից մեկը նյութատեխնիկական ապահովման համար պատասխանատուն է, այն զրույցների ֆոնին, որ բանակը պատշաճ նյութատեխնիկական բավարարում չի ունեցել։ Այդ դեպքում ինչու որոշեցին հենց հակահետախուզության պետին պաշտոնանք անել։ Հարց է ցակում, կամ հակահետախուզության պետը թերացել է իր աշխատանքում և Սերժ Սարգսյանը դրանից է դժգոհ եղել, կամ էլ Նիկոլ Փաշինյանն է ճիշտ։ Իրենք ազատվել են այն մարդկանցից, որոնք պատշաճ կատարել են իրենց աշխատանքը և զեկուցել են պատերազմի մասին, բայց որպեսզի չճչա, որ զեկուցումից հետո անգործության են մատնվել ռազմաքաղաքական ղեկավարները, ազատվել են հենց այդ մարդկանցից։ Հանձնաժողովի աշխատանքը կարևոր է սրանով, որտեղ է ճշմարտությունը։ Ինչու դիմակայելու հրամաններն ավելի վաղ չեն տրվել, որ առաջին պաշտպանական գիծը չգրավեին։ Սերժ Սարգսյանն ակնհայտորեն գիտի, ինչի մասին է խոսքը։ Մեկը ռիսկի գնահատման հետ է կապված, ինչու Հայաստանը պատրաստ չէր Ադրբեջանի հարձակմանը և ինչու հարձակման փաստի առաջ կանգնելուց հետո հակառակորդի հետ մղումը տեղի ունեցավ վատ, ուշացած, ինչի արդյունքում երկու տասնյակից ավելի մարտական դիրքեր մնացին հակառակորդի հսկողության ներքո։ Խոշոր հաշվով հարցերը սրանք են։